հանգստացի։ Արյունը թխմելու եմ։ Գարպի չհանգստացի, ասում եմ քեզ։ Լսի, եթե քեզ ցես բայցի, չէ։ Եթե քեզ ցես բայցի հանդիպումը չեղյալ եմ համարելու, ու պատամամ դավայ։ Ցավը տանեմ, Յուր ջան, ես ինչ նվեր ես արել դու ինձ աղբերս։ Հանգստացի, հորո քեզ ասեցի։ Ես սրան տանելու եմ։ Տանելու եմ մացիս ոտների տակ, մորդ եմ ու գլուխը թաղեմ ընդե։ Հերի քայելի, արա մորդ եմ գլուխ թաղեմ։ Հերի քայելի, լեզուն ինչի համար է թված։ Ոնց է երեխա կորցնելը, դիմանում եք։ Լավ, բա դու ինչ ընկերես, Յոր, սենց լավություն են անում, բերում սրան կանգնացնում են դեմս, հետո չես տալիս, որ տանեմ մատաղանեմ։ Այդ աղաճան ինչ մատաղանես, մի անգամ արդեն էստեղին մատաղարել ես մաքսի թաշվով։ Ես քեզ բերել եմ ասեմ, որ ինքը չի սպանել։ Բայց ասեք, որ իրա մարդա սպանին վերացնելու սաղ փորձերը ես եմ արել։ Ես քո գլուխը պտի բերդում կտրել տայի, ուշացա լակոտ, բայց ոչինչ, սխալս կուղեմ, ես քո գլուխը մաքսիս ոտների տակ եմ կտրելու, քո տեղը անտեղը։ Լսի, ես ես երախուն չեմ բերել, որ քո մահվան տեսիլներդ պատմես, միլիոն անգամ ասի ինքը կապ չունի, որ դու սպանության ես, ես իրան հազար անգամ հարցակնել եմ։ Ինքան մարդու եք վատություն, արա ինքան ընտանիք եք, քան դու մեկն է չէ, հազարը թշնամիք ունենակ։ Հիմա ինչ, Յուր, ես սրան պտի սաղ թողնեմ։ Ահա, պտի սաղ թողնես, որտև ես հակառակը չեմ թողնի։ Յուր, արի դու սրան ինձ տուր, սրան ինձ տուր ու թեման փակենք։ Լսի, դու չես հասկանում, ես ես ամեղ երեխուն բերել եմ էստեղ ոչ դեր համար, որ դու արունը թափես, արունը խմես, ինքը մեղավոր չի գով որդու սպանության համար, եթե ես չբերեի դու իրան որտեղից հետ գտնելու։ Գնա, դու գնա մեկենա նստի։ Սպասի, չէ, գնա լավելի, Յուր։